եթե հաշվի առնենք, որ Պուտինը խոսում էր հայ ժողովրդի մասին, գուցե նա նորից նկատի ունի հայ ժողովրդին, իսկ նրա համար հայ ժողովուրդը նաև Սամվել Կարապետյանը, այսինքն նրանք կարող են խումբ ուղարկել, որը կօգնի Սամվել Կարապետյանին։ Գուցե Զախարովան կարծում է նաև, որ Հայաստանում այնքան միամիտ մարդիկ կան, գնահատելով Ռուսաստանում որոշ հայերի, այնտեղ կան մարդիկ, ովքեր կարող են այդ տպավորությունը թողնել, գուցե կարծում է, թե Հայաստանի իշխանությունները այնքան միամիտ են, որ թույլ կտան նման խումբ կա Հայաստան, որը կխոչընդոտի Եվրոպական միությունից սպասվող խմբի աշխատանքներին կամ դրտեսություն կանի եւ տեղեկություններ կհաղորդի Մոսկվա, թե ինչով են նրանք զբաղված կամ ինչպես են աշխատում եւ այլն։ Ես կարծում եմ, սա բավական միամիտ պատկերացում է հայ ժողովրդի եւ Հայաստանի իշխանությունների մասին, Հայաստանի ժողովրդի եւ Հայաստանի իշխանությունների մասին, բայց նշեմ, որ հիբրիդային հարձակումները շարունակվելու են եւ թեժանալու են։ Ես արդեն ասացի, որ շատ կարճ ժամանակ անց նույնիսկ այսօր երևի մեր զրույցից գուցե րոպեներ կամ ժամեր անց կսկսվի հիբրիդային հարձակման երկրորդ մասը ներքին դաշտում։ Ռուսամետները կսկսեն խոսել Պուտինի երկաթե ձեռքի մասին, միջած Զատուլին դրա մասին էր ասում, երկաթե ձեռքերով եւ մետաքսե ձեռնոցներով Պուտինը Փաշինյանին ասաց, թե ինչ պետք է լինի։ Կոմերսանտը գրում էր, թե սա Փաշինյանի կառավարման վերջն է, նման կերպ են նրանք խոսում, եւ այս ամենը կվերցնեն որոշ դեպքերում հավանաբար հստակ ուղեցույցներ նրանց կտրամադրվեն, որոշ դեպքերում իրենց պատկերացումներով կվերցնեն մեր դաշտում գործող ռուսամետ քաղաքական գործիչները, ռուսամետ փորձագետները, լրագրողները, որոնցից որոշները ցավոք սրտի 4-րդ իշխանություն ասվածի պատկերացումը չունեն, նրանք կարծում են, որ եթե նրանք փող են ստանում ինչ-որ մեկից, ուրեմն այդ ինչ-որ մեկը իրենց համար ամեն ինչ է։ Կվերցնեն այդ լրագրողները եւ հիբրիդային հարձակման եւս մեկ ճակատ մենք կունենանք ներքին քաղաքական դաշտում,